Կարևորի մասին հաղորդաշարի եթերում այսօր կզրուցենք մայիսյան հաղթանակների մասին, ինչպես նաև թե ինչպես ենք առհասարակ այս տարիների ընթացքում պատմությունից փորձում դասեր քաղել։ Իսկ իմ հյուրը պատմաբան Վիգեն Ծատրյանն է։ Բարև ձեզ, պարոն Ծատրյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ շատ մեր հրավերն ընդունելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Այսօր հետաքրքիր օր է, մայիսի 9-ն է, մայիսի 9-ը կարծեք թե մայիսը առհասարակ հայ ժողովրդի համար հաղթանակների ամիս է, այսպես է ընդունված ասել, չգիտեմ ճակատագրի բերումով է, թե ինչպես է ստացվել, որ մայիսը հենց մեզ համար խորհրդանշական է, եթե փորձենք կարճ համառոտ ակնարկ անել, պատմության մեջ առհասարակ մայիսին ինչ հաղթանակներ է ունեցել հայ ժողովուրդը։ Հոգտվելով առիթից ցանկանում եմ շնորհավորել մեծ հայերական պատերազմի հաղթանակի տոնի առիթով մեր մեծահասակներին, նրանց տոնունը, ինչպես նաև մեր մեծագույն հաղթանակի Շուշի ազատագրման հրովակապակցությամբ և բոլորին մաղթել այս ծանր պայմաններում առողջություն և հաջողություններ։ Այնպես է ստացվել, որ մեր ճակատամարտերից, պատմական ճակատամարտերից նշանավորը, որը մեծ դաստիարակչական բարյավոճիբանական անազդեցություն է ունեցել բոլոր սերունդների վրա, տեղի ունեցել մայիս ամսին, դա 451 թվականի ավարելի ճակատամարտն է, ճիշտ է ելքային քանել հաջող չի եղել, բայց ռազմական սերնդի դաստիարակչական առումով, պայքարի ոգին արթուն պահելու առումով, մշտապես պատմության ընթացքում իր դերն է կատարել մեր ժողովրդի կյանքում և բոլոր պայքարող սերունդները պատահական չէ, որ վարդանանց օրինակով են սկսել իրենց պայքարը հանուն հայրենիքի։ Եվ սերունդներ են դասյարակվել ի վերջո այդ կերպարով։ Այո, որովհետև այստեղ ոչ այնքան ճակատամարտի ելքն է կարևոր, որքան հանուն ազգային ինքնության, հանուն սեփական երկրի պայքարելու կամքը։ Եվ այդ առումով ավարայրը մայիսյան հաղթանակների շարքում, ճիշտ է, նորից են կրկնում, չնայած ոչ հաղթական երկին, իր կարևոր դերակատարություն ունի։ Պատմական առումով հաջորդ հաղթական մայիսը դա կապված է եղել Սարդարապատի ճակատամարտի, Բաշապարանի և Աղարակլիսայի ճակատամարտերի հետ։ Դա նույնիսկ դժվար է գերագնահատել դրանց դերը այդ ժամանակաշրջանում մեր ժողովրդի գոյության, հետագա գոյության հարցում, որովհետև ավելի ծանր իրավիճակ, քան 1918 թվականի մայիսն էր, երբևիցե մեր ազգը նման իրավիճակում չի եղել։ Նույնիսկ ավելի ծանր, քան ավարայրի դաշտում, որովհետև եթե ավարայրը չլիներ, մեր ժողովուրդ կգոյատևեր։ Մեր ժողովրդին ոչինչ չէր սպառնում ավարայրի ճակատամարտի ժամանակ, զուտ հավատքի և այսպես ասած իշխանների անկախության որոշակի խնդիրներ, իսկ 1918 թվականի մայիսին, եթե չլիներ Սարդարապատի և Բաշարապարանի և Հարակլիսայի ճակատամարտերը, ապա ամենայն հավանականությամբ հայ ազգը որպես միացյալ ընդհանրություն կլքեր պատմության դատերագումը։ Հաջորդ հաղթանակը դա արդեն կապված է մեծ հայերենական պատերազմում մեր ժողովրդի մասնակցության, նաև մեր հաղթանակն է ընդհանուր խորհրդային ժողովրդների տարած հաղթանակի մեջ մեր լուման ունենք, և ճիշտ է, դա մեզ էական ոչինչ չի տվել, նկատի ունեմ նյութական առումով, բայց հոգեբանական առումով և հատկապես ցեղասպանություն ապրած ժողովրդի որպես հաղթող ժողովուրդ դրսևորվելու առումով շատ մեծ նշանակություն է ունեցել մեր խորհրդային սերնդի դաստիարակության հարցում, որովհետև խորհրդային սերունդը ուրիշ որևիցե ռազմական հաղթանակ չէր տարել, և դա շատ կարևոր է, որպեսզի մեր երիտասարդությունը հավատար իր ուժերին, որ
հայությունը կարող է ոչ միայն ջարդերի ընդարկվել, այլ նաև խոշոր հաղթանակներ տանել։ Որքանով այդ հաղթանակները կերտեցին մեր այսօրվա ներկան, բայց որ իրենց կարևոր դերն են կատարել, հատկապես մեր այն սերնդի մարտական ոգու դաստիարակման առումով, որը մասնակցել է Արցախյան ազատամարտին, դա միանշանակ է, որովհետև բոլորը համոզված էին, որ արդեն հայերը ի վիճակ են կռվելու, հայերը ոչ միայն ի վիճակ են կռվելու, այլև ի վիճակ են հաղթելու։ Եվ այդ հոգեբանական վստահությունն է, որ մեր սերնդին ոգի հաղորդեց անհավասար պայմաններում 1992 թվականին հասնել Շուշիի բարձունքները։ Շուշիի ազատագրումը Ղարաբաղյան պատերազմի ընթացքի վրա ինչ ազդեցություն ունեցավ։ Ինչպես արդեն ասացի, մեր մայիսյան հաղթանակները համարյա դժվար է թերագրանտել։ Չլիներ Շուշիի հաղթանակը, մենք ամենայն հավանականությամբ կորցնելու էինք Արցախը, ոչ միայն որպես տարածաշրջան, այլև Արցախահայությունն ամբողջությամբ։ Իրավիճակը 1992 թվականին այնպես էր դասավորվել, որ Ստեփանակերտը համարյա վերջին օրերն էր ապրում, որպեսզի պարզ լինի, բարձրադիր բոլոր բնակավայրերը և ոչ միայն Շուշին գտնում էին ադրբեջանցիների ձեռքում, այդ թվում նաև Խոջալու, որը ազատագրվեց Շուշիի գործողությունից որոշ ժամանակ առաջ, դա առաջին մարտական պլանավորված գործողություններ Խոջալուի ազատագրումը, որտեղ գտնվում էր օդանավակայանը, և որի միջոցով էր միայն ուղղաթիռների, այն էլ քաղաքացիական հիմնականում, որովհետև Հայաստան առազմական ուղղաթիռներ համարյա չուներ, և հնարավոր էլ չէր այդ կարճ ժամանակամիջոցում անկախություն նորեր ձեռք բերվել, ստեղծել ինքնուրույն ռազմաօդային ուժեր։ Եվ հիմնականում քաղաքացիական ավիացիայի միջոցով մի կերպ շատ սուղ պայմաններում օգնություն էին հասցնում Արցախահայությանը, իսկ գիտեք, ամբողջ Արցախի տարածքը մոտորապես 5000 քառակուսի կիլոմետր է, 150,000 բնակություն կար այն ժամանակ ամբողջ Արցախում, և բոլոր ճանապարհները փակ էին։ Առաջին անհրաժեշտության ապրանքների մատակարարում առանց օդանավակայանի, իսկ օդանավակայանը գտնվում էր ուղղակի Խոջալուի մոտակայքում, անհնարին էր, և դրանով էր թելադրված Խոջալուի ազատագրման գործողությունը։ Մինչև Խոջալուի ազատագրումը ազատագրվեց Կրկաժանը, որը բարձրադիր թաղամաս էր Ստեփանակերտի քաղաքի տարածքում, նա նույնպես ադրբեջանական զինվաճուզերի երիշխանության տակ էր։ Այնտեղ կային նաև մի քանի գյուղեր, հիմնականում հյուսիսային կողմից, Ջանյաթաղը, մեկ-մեկ դժվար է հիմա բոլորը թվարկել, որտեղից համարյա 4 կողմից գնդակուցում էին Ստեփանակերտ քաղաքը։ Բնակությունը հիմնականում ապաստանում էր նկուղներում, և միջալոց կապանցիներ եղել են նման պայմաններում 92 թվականի, երբ քաղաքը գնդակոծվում էր, կապանցիները շատ լավ կարող։ Գիտեք, թե ճակատագրով նման եք այդ առումով։ Այո, մեր քաղաքը նույնպես գնդակոծվում էր բարձրադիր վայրերից, և բնակությունը ստիպված էր ապաստանել նկուղներում, և բնականաբար երկար դեպքեր չէր կարող, նման-նման հաշվի առնելով, որ մարտական գործողությունները որքան գնում, այնքան սաստկանում էին, և առաջին պայմանը Արցախահայության գոյատևման դա Շուշիի ազատագրումն էր, այդտեղի կրակակետերի լռեցումը և ցամաքային կապի ապահովումը, որովհետև օդային կապով հնարավոր չէր երկար ժամանակ այդ մեծ քանակի բնակությանը, մանավանդ մարտնչող բնակությանը մատակարարել զինտեխնիկա, վառելիք, ուտելիք ի վերջո, պարենավորել, անհնարին էր դա, եթե որևէ ռազմական գործի մասնագետի այն ժամանակ հարցնեին, արդյոք որքանով է ռեալ նման պայմաններում, այսինքն շրջապակված քաղաքով, իմիջիալով պետք է չմոռանանք, որ նաև մնացած
Արցախը պաշտպանության կարիք ուներ, շրջապատված էր ադրբեջանցիներով, և Արցախը պահել, և իրականացնել մի գործողություն, Շուշիի նման հզոր պաշտպանական ամրություններ ունեցող, ի վերջո Շուշին մերթաքաղաք էր, և 18-րդ դարում կառուցված, իսկ 18-րդ դարում կառուցված մերթաքաղաքը դա նաև նախատեսված էր այն ժամանակ արդեն գոյություն ուներ հրետանի, հրետանային կրակի համար էր նախապատրաստված, ազդ շատ ամուր պրինցիպներ ունեին, և բնականաբար, եթե որևէ ռազմական մասնագետի հարցնեին, որքանով է դա ռեալ, ապա ինչպես մեր այն ժամանակվա ռուս բարեկամներին էին ասում, ավելի լավ է չմտնել նման ծանրության տակ, որովհետև կարող էր շատ ավելի վատ հետևանքներ ունենալ. Եվ այստեղ, հենց այստեղ է կարաբերվում այն նախկին մայիսյան հաղթանակների կարևոր բարոյական, հոգեբանական դերը, որ մեր տղաները խիզախեցին, մեր հրամանատարությունը գնաց այդ վճռական քայլին, և շատ ավելի քիչ մարտական ուժ ունենալով, քան Շուշի քաղաքում գտնվող ադրբեջանական ուժերն էին, ձեռնարկեցին այդ փայլուն մարտական օպերացիա, գործողություն, որը ընդամենը մեկ օր տևեց, և սարպեց նախադեպը չունեցող հաջողությամբ։ Ես այն կարծիքին եմ, որ մեր ժողովուրդը երբևից է նման հաղթանակ չի ունեցել, նման կարևորագույն նշանակություն ունեցող ճակատագրական հաղթանակ չի տարել։ Երևի թե այն համադրելի է միայն նոր, որ մի քիչ առաջ նշեցի, Սարդարաբատի, Բաշապարանի և Ղարակլիսայի, որովհետև եթե այնտեղ վճռվում էր արևելահայության հարցը, ապա Շուշիի հաղթանակով վճռվում էր արցախահայության լինել չլինելու հարցը, և բարեբախտաբար Աստծո ողորմածությամբ մենք մեր տղաների, մեր զինվորների քաջության, անձնազորության, խիզախության շնորհիվ կարողացանք տանել այդ մեծագույն հաղթանակը, և շարունակելով այդ գործողությունը նաև բացել մարդասիրական միջանցքը Լաչինի շրջանով, ապահովելով ցամաքային կապը Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետությունների միջև։ Բացի այն, որ ուրախությանը չափ չկար, նույնիսկ հաղթած վիճակում դժվարությամբ էինք հավատում մեր իրականացրած, մեր տղաների իրականացրած այդ գործողությանը, որովհետև կրկնում եմ, դա նմանը չունեցող, երբ համեմատում եք ռազմական ուժերի հարաբերակցությունը, զինտեխնիկան, թե ինչ դժվարություն է հրամանատարական կազմը, այո, հրամանատարական կազմի առումով չեմ ասի, թե ադրբեջանցիներն առավելություն ունեին, ընդհակառակը, որովհետև հենց Արկադի Տեր-Թադևոսյանի ղեկավարությամբ մենք բավական փայլուն և առանձին ուղությունների հրամանատարները, բավական է ասել, որ այնտեղ մասնակցություն ունեցան Սեյան Օհանյանը, մասնակցություն ունեցավ Սամվել Բաբայանը, նշանավոր գեներալներ են, այսօր բոլորը արդեն ճանաչում են, ազգային հերոսներ են փաստորեն, ես նրանց համարում եմ ազգային հերոսներ, անկախ քաղաքական կողմնորոշումներից, բոլոր առումներով հրամանատարությունը ոչ միայն չէր զիջում, այլև առավելություն ունեինք այդ առումով, մարտական ոգու առումով, և առանձին զինվորների առումով հաստը այն է, ցույց տվեց, որ շատ փոքր ուժերով, ադրբեջանցիներից ավելի քիչ ուժերով, մոտ 3000 ընդհանուր քանակը, եթե պահեստազորը նույնպես հաշվենք, 3500-ից չէր անցնում գործողության ընդհանուր մասնակիցների թիվը, կարողանան գրավել մի քաղաք, որտեղ այդ միայն քաղաքի բնակչությունը մինչև պատերազմական գործողությունները 20000-ից անցեր, չհաշված իրենց պաշտպանական ուժերը։ Ճիշտ է, այդ պահին քաղաքում 20000 բնակչություն չկար,
Vorbește patrasma cansamele, iar vicii aici nu anchele îngroșați, iar în sântanitnere te apuci la veli apahov aire, baiți mai unine. Nici canel te apuchen, nici canel vor te apuchen, amen. Tangone mi ta amar, piti vor mena tăsline. Aio, aio, pașpan voh cu mi amar, da, meți araveluțiune, meți araveluțiune, baiți cred că nume, mer martic teri, marta cam vocin, nici pe snaie. Իրականացված գործողության այն անսպասելի ճեղքումը մանավանդ հարավային թևից, որը Սամվել Բաբայանի գլխավորությամբ կատարեցին Բերդաձորի ուղությամբ Լիսագոր, Բերդաձոր եւ այնուհետեւ դուրս եկան Լաչինի ստրատեգիական ճանապարհի վրա, վտանգ առաջացրեց, որ ադրբեջանցիները վախեցան, որ իրենք կարող են հայտնվել ամբողջությամբ շրջափակման մեջ. Եվ ստիպված էին լքել քաղաք։ Այս օրերին նաև հետաքրքիր տոն ենք տոնում Արցախյան ուժերի, զինված ուժերի կազմավորումը։ Ինչպես ընթացավ այդ ուժերի կազմավորումը, եթե իհարկե կարելի համառոտ։ Հենց այդ կարևոր երկու գործողությունները պլանավորված, դա պատահական չէ, որ ես այսօր անդրադարձա Խոջալուի ազատագրմանը։ Այդ երկու կարևոր ռազմական գործողությունների, պլանավորված գործողությունների։ Մինչ այդ էլ կային, ասենք, ռազմական բախումներ, հարձակումներ էին լինում հայկական գյուղերի վրա, հետ էին մղում, բայց միևնույն կենտրոնից գլխավոր շտաբ ասաց այսպիսի հասկացողության, միևնույն հրամանատարական կետից ղեկավարվող մարտական գործողությունները կատարելու համար անհրաժեշտ է ստեղծել միացյալ զինված ուժեր և հաստորեն Շուշի հաղթանակից հետո հնարավոր եղավ առանձին-առանձին շրջանների պաշտպանությունը, գյուղերի պաշտպանությունը իրականացնող մարտական ջոկատները վերածել մի ընդհանուր կազմավորման, մեկ ընդհանուր հրամանատարության ներքո և ստեղծել Արցախի պաշտպանության բանակը, որ այսօր իրականացնում է Արցախի Հանրապետության պաշտպանությունը։ Մայիսի 8-ին նաև նշվեց երկրապահ կամավորական միության կազմավորման տարեդարձը։ Այ եթե 90-ական թվականներին երկրապահ կամավորական ճոկատները մեծ, շատ մեծ դերակատարություն ունեին Արցախյան պատերազմի ընթացքի վրա, հետագայում նաև Զորքի բանակի կազմավորման այդ ընթացքը ավարտին հասցրին։ Ես կցանկանայի, որ դուք այսօր փորձեիք կարևորել առհասարակ այդ կառույցի գործունեությունը, մանավանդ եթե հաշվի առնենք, որ կառույցի վարչության նախագահները պարբերաբար հայտնվում են քաղաքական որ աժոտաժների մեջ, որքանով է քաղաքականացված այս կառույցը և առհասարակ պետք է, որ այդ կառույցը քաղաքականացված լինի։ Շատ ավելի հարմար է պատասխանել վերջին կետից, որ որևիցե ռազմականացված կառույց քաղաքականությունը ուղղակի միջամտություն կամ ուղղակի առնչություն չպիտի ունենա։ Սա ոչ միայն հայկական իրականության այսպես ասեմ դրսևորում է, այլ ընդհանրապես քաղաքականությունը աշխարհում սովորաբար ձգտում են որպեսի ռազմական կամ ռազմականացված խմբավորումները, կազմակերպությունները լինեն քաղաքականությունից դուրս, այլապես մենք կամ ուրիշ ցանկացած երկիր ռազմական կառույցների մասնակցությունից կարող է տեղի ունենալ ոչ ցանկալի երևույթներ, իշխանության վրա որոշակի ազդեցություններ, պետության ռազմականացում և նման վատ բաներ։ Մեր պարագան մի քիչ այլ է, երբ 90-ականներին կամ ավելի ճիշտ Արցախյան շարժման ընթացքում ձևավորվեցին անդորման հրաժեշտությունից ելնելով, Հայաստանի Հանրապետության սահմանները պաշտպանելու հրաժեշտությունից ելնելով ձևավորվեցին երկրապահ կամավորական ճոկատները, նրանք միտում ունեին մի կառույցի մեջ միավորել բոլոր, նույն կերպ ինչպես Արցախում, բոլոր առանձին վայրերում գոյություն ունեցող ճոկատները, որպեսզի հնարավոր լինի մի կենտրոնից ղեկավարել, հնարավոր լինի ուժերը մոբիլիզացնել անհրաժեշտության դեպքում և այդ առումով կրկին դժվար է գերագնահատել այն դերը, ինչ ունեցել են երկրապահները
Pastați stațiune, vulcanii de armeni, paterezma canirea viciacumeng, mez bați cazma vorvați în vațujeriți, naev, e graba ca ma uracan, miuțiune Andreea Jest, ca ma vorneri, vor psi, astfel mi-a raste, hai că ați de cum le ați ciciu jer ca roanang, ne-i gravel paterezma can gorzo o țuneru. Te arten e for zeva vorvați bana că ca ca roi ruseri în versele tamboci beră. Carțumeul, ai stăl, ai sol arten, e ca nuțiune micici aile. Եկրապա կամավորների միությունը ոչ այնքան ռազմական գործողությունների նպատակով կամ սպասելիքով է գործում, այլ դա միություն է, որ ավելի շատ զբաղվում է հասարակական գործունեությամբ, պատերազմին մասնակցած, պատերազմի ժամանակ զոհված մեր տղաների, ընտանիքների, նրանց երեխաների, ինչպես նաև երիտասարդ սերնդի դաստիարակության, ռազմական դաստիարակության հարցով։ Իմիջալոց խորհրդային տարիներին էլ կար այդպիսի կազմակերպություններ, ռազմականացված կազմակերպություններ, որոնցից մեկ օրինակ ԴՕՍԱՖ-ն էր, որտեղ երիտասարդ տղաները արդեն տարիքն առած զինվորականների հետ կազմակերպում էին տարբեր տեսակի մարտական խաղեր, արշավներ, որոնց ընթացքում հնարավոր է դառնում մինչ բանակ գնալը ճիշտ է շատ երիտասարդներին ծանոթացնել, թե ինչ է իրենից ներկայացնում բանակը։ Այդպիսի կազմակերպություններն անհրաժեշտ են, այլ բան է, երբ ղեկավարները այս կամ այն կերպ մասնակցում են
քաղաքական գործընթացներին, բնականաբար հաշվի առնելով այս վերջին դեպքերը, դրանք բնականաբար վատ ազդեցություն են ունենում և վատ հետևանքներ են թողնում մեր ընդհանուր քաղաքական իմիջի, այսպես ասեմ, վրա։ Արցախյան պատերազմից խոսեցինք, դա երևի թե շատ հաճախ նույնիսկ այլ մասնագետներից լսել, որ հայ ժողովրդի ամենափայլուն հաղթանակներից մեկն է Արցախյան պատերազմ տարած հաղթանակները, բայց փաստացի Արցախյան հարցը շարունակում է հայ ժողովրդի համար արտաքին քաղաքականության մարտահրավեր է շարունակում մնալ։ Վերջերս էլ կրկին Ռուսաստանի Դաշնության գլխավոր դիվանագետը խոսեց այդ հարցը փուլային տարբերակով լուծելու մասին, ինչը բնականաբար բավականին մեծ վրդովմունք առաջացրեց հանրության շրջանում։ Դուք որպես մասնագետ ինչ եք կարծում, փուլային թե փաթեթային տարբերակով, ինչ տարբերակով պետք է առհասարակ լուծվի այս հարցը լուծում ստանա։ Այն, որ պետք է խաղաղ բանակցությունների ձևով լինի, դա միանշանակ պատերազմ բնականաբար ոչ մեկ չի ցանկանում։ Որն է ամենալավ տարբերակը, ես իհարկե այստեղ կուզեի նաև մենք Սյունիքի Զանգեզուրի հետ կապենք, չմոռանանք, որ նրանք շատ հաճախ նկարտումներ ունեն դեպի նաև Սյունիքի Զանգեզուրի նկատմամբ, այդ հողատարածքները վերցնելու նկատմամբ, ինչը նաև մեզ համար կարող է բավականին ճակատագրական լինել, այսպես ասած։ Փորձեմ միայն իմ կարծիքն արտահայտել, այդ էր, որովհետև բնականաբար որևիցե մեկ տեղյակ չէ զուտ բանակցությունների ընթացքին, թե ինչ հարցեր են քննարկում այնտեղ, ինչ ներկություն ունի։ Դե ասում են կոնկրետ փաստաթուղթ չունենք սեղանին դերկած։ Չի էլ լինել նման փաստաթուղթ։ Նման փաստաթուղթ կարող է լինել միայն այն դեպքում, երբ կողմերը եկած են համաձայնության։ Քանի դեռ կողմերի միջև համաձայնություն չկա, որից է փաստաթուղթ չի լինի, այսինքն կարող են լինել քննարկվող հարցեր, այսպես ասած, աշխատանքային տարբերակներ, առաջարկող տարբերակներ եւ հիմնականում միջնորդ կողմերը, համանախագահները նրանց վիճակն է պետք է հասկանալ, որևիցե տարբերակ չունեն ինքնուրույն այդ հարցերը լուծելու։ Բնականաբար պիտի առաջարկությունները նարվեն այնքան ժամանակ, մինչև կողմերը գան որոշակի ընդհանուր հայտարարի։ Բայց կոնկրետ Լավրովի հայտարարությանը այստեղ պետք է արդեն ոչ միայն մեր քաղաքական ղեկավարությունը, այլ մեր մենք որպես ազգ ինքներս պետք է մի քիչ, այսպես ասենք, կտրուկ պատասխանենք նման ելույթներին, որովհետև պատահական չէ, որ ես այսօր նշեցի 18 թվականի Սարդարաբատում տարած մեր հաղթանակների նշանակությունը։ Այսօրվա մեր բոլոր քաղաքական խնդիրները, մեր եւ Ադրբեջանի քաղաքական խնդիրները, դա մենք չենք առաջացրել, սա տարածաշրջանում ռուսական կայսրության, խորհրդային միության վարած քաղաքականության հետևանքն է։ Ես շատ կցանկանայի, որ Մոսկվայից պաշտոնապես խոսողները միշտ նկատի ունենան, որ 1920 թվականին, երբ խորհրդայնացվեց Ադրբեջանը, հայկական բանակը դուրս եկավ Ղարաբաղից միայն ռուսական կառավարության, բոլշևիկյան կառավարության պահանջով։ Դե 20 թվականի ամռանը մեր զորքերը, նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության զորքերը, գտնվում էին Արցախում և զբաղեցրել էին բոլոր ստրատեգիական կետերը։ Դա տեղի էր ունեցել 20 թվականի Շուշիի ձարջարդերից հետո, որին զոհ գնաց մոտավորապես տարբեր հաշվարկներով 20-30 հազար մարդ։ Եվ մենք ստիպված էինք այն ժամանակ, Հայաստանի Հանրապետությունը ստիպված էր իր ռազմական ուժերը մտցնել Արցախ և այդ զորքերը դուրս եկան Արցախից միայն Ռուսաստանյան Ֆեդերացիայի, այն ժամանակ Ֆեդերատիվ Հանրապետություններ, Սովետական Սոցիալիստական, նրանց պահանջով, պայմանով, իդեպ դուրս եկան նաև Զանգեզուրից հայկական զորքերը և Նախճեվանից, պայմանով, որ այդ երեք տարածաշրջանները ստանալու են ինքնորոշման իրավունք և ինքնուրույն որոշելու են, թե որ հանրապետության կազմում լինեն։ Սակայն մշտապես մեզ խոստացել են ու չեն կատարել այդ խոստումները, մենք
Այս ողջ ընթացքում, ինչի մասին խոսում էինք 90-ականներին, թե մենք, թե Ադրբեջանը, առնչվել ենք 18-20 թվականներին չլուծված խնդիրների հետ. Եթե 18-20 թվականներին մեր խնդիրները հնարավոր լիներ լուծել, տալ այնպիսի լուծումներ, որոնք քիչ թե շատ համաձայնեցված լինեին ժողովրդի կամ, այսպես ասած, ժամանակի իշխանությունների հետ, մենք նման երևի ծանր իրավիճակի առաջ չենք կանգնի, ինչի առաջ կանգնեցինք, այսպես ասած, Արցախյան ազատամարտի ժամանակ. Այնպես չէ, որ ինչ-որ մեկը ավելի լավ պայմաններ էր մեզ առաջարկում. Նույնը կարելի ասել նաև անտանտի առումով. Իմիջելուց նույն 18-19-20 թվականներին, երբ քննարկվում էին այս վիճելի հարցերը, մեծ Բրիտանիայի կառավարությունը նույնիսկ սպառնաց, եւ մենք ունենք այդ նամակը թանգարանում պահվող կապանում, ռազմական ուժ կիրառել Զանգեզուրի հայության նկատմամբ, եթե Զանգեզուրի հայերը չհամաձայնեն ենթարկվել Ադրբեջան։ Այնպես որ սա միայն բոլշևիկյան, ես ինչի եմ ասում սա, որ միշտ նման դեպքերում պետք է մի քիչ ավելի կոշտ եւ վճռական կամք դրսեւորել, պատասխանել հստակ, որ նրանց տված բոլոր խոստումները, դեռևս Բեռլինի կոնգրեսից սկսած, ոչ մեկը չի կատարվել։ Եվ հայությունն այլևս այն չէ, որ սպասի ինչ-որ մի թղթի կամ խոստման, որ ասեն հետո լավ է լինելու, ձեզ լավ պայմաններ կտան Ադրբեջանում կամ Ադրբեջանի կազմում, այստեղ պետք է հիշել մեր նշանավոր ֆիլմերից մեկի, որ ասում է, այդ լավ պայմանները դուք ձեր սեփական ժողովրդի համար ապահովեք, եւ անհավանական դեր է, որ օրինակ Ադրբեջանի բանակի կազմում այսօր մեծ թվով թալիշներ են ծառայում, որոնք իրենց կյանքը զոհում են անուն Ադրբեջանի, այդ թալիշներն այսօր ոչ մի իրավունք չունեն Ադրբեջան, նույնը լեզգին է։ Հետևաբար, եթե դուք ձեր տարածքում բնակվող, ձեր պետության համար զոհվող մարդկանց իրավունքները չեք ապահովում, նկատի ունեմ ազգային իրավունքների ինքնավարությունը չեք ապահովում, դուք ինչ կարող եք տալ Արցախահայության։ Մանավանդ նրանք ունեն արդեն այն, ինչի անհրաժեշտությունը իրենք զգում են։ Եվ Ադրբեջանից որևիցե սպասելի Արցախահայությունը բնականաբար չունի։ Այսօր նա կայացած հանրապետություն է, ճիշտ է, միջազգային ճանաչում չունի, բայց ես կարծում եմ գույության համար միջազգային ճանաչումը ամենևին էլ պարտադիր չէ։ Բանակցությունները այնքանով, որքանով դա չպատերազմելու միջոց է այսօր, ընդունելի է, բայց կրկնում եմ, մինչև կողմերը չգան փող համաձայնության, այդ բանակցությունները որևիցե փուլային ասենք, փաթեթային ասենք, որևիցե լուծում չեն ստանալու։ Պետք է լինի ընդունելի տարբերակ, որին համաձայնեն թե ադրբեջանցիները, թե Արցախահայությունը եւ թե Հայաստանի Հանրապետությունը։ Կասկածում եմ, որ արտաքին միջամտություն լինի կամ ճնշում լինի իման հարցերի կարգավորման համար, որովհետեւ թեև եռանախագահությունները, այսպես ասած, ընդհանուր կամք են դրսևորում, բայց աշխարհաքաղաքական շահերը տարբեր են։ Այսինքն, եթե մի կողմը փորձի որևիցե մեկին ինչ-որ մի բան պարտադրել, հաստատապես մյուս կողմերը, այո, մյուս կողմերը կհավասարակ շռեն, եւ այստեղ շատ կարեւոր է, մենք միշտ թույլ ենք եղել քաղաքականությունից, այստեղ շատ կարեւոր է քաղաքական ճկնությունը։ Թուրքիան 1918 թվականի գարնանը, հանելով բոլոր կարող ռազմական ուժերը, նա արշավեց դեպի Անդրկովկաս։ Այսինքն, Սիրիան, Իրաքը, Լիբանանը նրա համար այնքան կարևոր չէին, ինչքան մինչև Բաքու հասնել։ Չեմ չափազանցնի, եթե ասեմ, որ Ադրբեջանական Հանրապետությունը դա բուն թուրքական ծրագիր էր իրականացված։ Ադրբեջանցիները առանց թուրքական ագրեսիայի անհնարին էր, որ նրանք Հանրապետություն ստեղծեին։
իվիճակի չէին, նույնիսկ իրենց իշխանությունը հաստատել Գանձակի ամբողջ շրջանի վրա, որովհետև բավական կազմակերպված հայություն ունեին Գանձակում, որը զինված էր եւ կարողանում էր իր շահերը պաշտպանել։ Այդ նման պայմաններում Ադրբեջանը չէր կարող պետություն ձևավորել։ Եվ սեպտեմբեր ամսին, այսինքն Մուդրոսի զինադադարից ընդամենը 2 ամիս առաջ, ամեն գնով փորձեցին եւ գրավեցին Բաքվում, այնտեղ իրականացնելով հայության ջարդեր։ Բնականաբար դրանից հետո իրենք ստիպված էին լքել այդ տարածքները, բայց քաղաքական առումով այն գործողությունը, որ նրանք վերջին պահին Օսմանյան կայսրության գործարման վերջին պահին իրականացրեցին, հանգեցրեց նրան, որ ձևավորվեց ու ստեղծվեց ոչ միայն Ադրբեջանի Հանրապետությունը, այլև որպես թուրքական ազդեցության հետևանք բոլշևիկյան Ռուսաստանը ստիպված էր կատարել նաև մնացած մահմեդական ժողովուրդներին պետականություն պարգևելու, որովհետև նրանցից ոչ մեկը չուներ այդ պետականությունը, եւ հայք եկան մեծ թվով Ղազախստանը, որը իհարկե հանրապետության կարգավիճակ ստացավ շատ ավելի ուշ, բայց ինքնավարություն էր Ռուսաստանի կազմում, Ուզբեկստանը, Կիրգիզիան, Թուրքմենստանը, սրանք բոլորը։ Իհարկե Թուրքիան օգտվում էր նաև Գերմանիայի աջակցությունից, որը մեծ ազդեցություն ուներ բոլշևիկների վրա, բայց այս բոլորը տեղի ունեցան միայն այն բանի շնորհիվ, որ թուրքական դիվանագիտությունը հեռուն ծրագրելու, հեռուն մտածելու և հեռահար գործողություններ իրականացնելու կարողություն ուներ։ Տեսեք, նույնիսկ կարողացան այնպիսի պայմանագրեր կնքել, որ Հայաստանի Հանրապետությունը հայտնվեց այսօրվա իրավիճակում։ Այսինքն բոլոր այն ստրատեգիական տարածքները, որ մեզ կապում են կամ կարող էին կապել այլ պետությունների հետ, բոլոր ցամաքային ճանապարհները գտնվում են ադրբեջանական վերահսկողության տակ։ Առանց Նախիջևանի մենք չենք կարող Իրանի հետ գործում երկաթուղային կապ ապահովել։ Դա պաստորեն Արարատյան դաշտի շարունակությունն է, միայն տնտեսական տարածքն է։ Ճիշտ է, բնակչությունը մեծամասամբ դեռևս ցարական ժամանակաշրջանում մոտ 55% ադրբեջանցիներ էին, բայց նույնիսկ իրենք չեն ժխտում, որ դա բուն հայկական, եթե Ղարաբաղը վիճարկում են, ապա Նախճեվանի հարց այն ժամանակ չէր վիճակում, խոսքը բերում էր, թե նա ինչ կարգավիճակ պիտի ունենա, ասենք Հայաստանի կազմում։ Սակայն թուրքական դիվանագիտությունը կարողացավ այդ ապահովել և նրանց պահանջով էր, որ Մոսկվայի և Կարսի պայմանագրերում Նախիջևանի Հանրապետությունը որպես պրոտեկտորատ, իսկ պրոտեկտորատը դա նշանակում է ինչ-որ մեկի հովանավորչության տակ գտնվող տարածք, հանձնվեց Ադրբեջանի։ Պայման է դրված նաև այդ պայմանագրում, որ Ադրբեջանը իրավունք չունի այդ տարածքի նկատմամբ իրավունքը զիջել միայն երրորդ պետության։ Լսեք, ինչ հեռահար հաշվարկներ են կատարել դեռ ժամանակաշրջանում, այսօր և բնականաբար նույն 90-ականներին մեր գործողությունները Նախիջևանի Հանրապետության ուղղությամբ հիմնականում սահմանափակված էին այս պայմանագրերի գոյությամբ։ Եթե չլիներ նման ֆիքսված իրավական փաստաթուղթ, միջազգային փաստաթուղթ, և վերջո, եթե երկու երկրները դա ընդունում էին, Ռուսաստան և Թուրքիան, ճիշտ է, կնքման պահին նրանք միջազգային իրավունքի սուբյեկտ չէին, բայց քաղաքական ռեալությունը մի բան է, միջազգային իրավունք։ Հատկապես այսօրվա իշխանության ընդդիմախոսները հաճախ են պնդում, որ արտաքին քաղաքականության մեջ մենք թերանում ենք։ Ձեր կարծիքով, որպես մասնագետ, տարերի տարիների փորձը հաշվի առնելով, ինչ պետք է անի հայ ժողովուրդը, հայ ղեկավարությունը, կներեք իհարկե, հայկական իշխանությունը հզոր դիվանագիտական դպրոց ունենալու, արտաքին քաղաքականության մեջ թելադրողի դերում լինելու համար։
Բավական բարդ է, որովհետև մեզ համար ավելի կարևոր է կայացած պետություն լինելը, դա միայն անունով չէ, որ ասենք Հայաստանի Հանրապետություն, դա օրգանական որոշակի տարերի միացություն է, որը պետք է որպես գործող մարմին դրսևորվի։ Դժբախտաբար մենք շատ անելիքներ ունենք այդ բնագավառում իրական պետություն դառնալու։ Ես նկատի ունեմ ոչ թե զուտ որպես այն ձեր ասած պետությունը, որը որ պիտի քաղաքականություն թելադրի, քաղաքականություն պարտադրի, մենք դրանից բավական հեռու ենք, որովհետև առաջին հերթին դրա համար պիտի տնտեսություն։ Մեր տնտեսությունը շատ թույլ է, մենք հազիվ կարողանում ենք ապահովել մեր հանրապետության, այսպես ասենք, առաջին անհրաժեշտության պահանջները և ժողովրդի այսօրվա կենսամակարդակ, ճիշտ է, այն էապես չի տարբերվում, ասենք, Վրաստանի կամ Ադրբեջանի իրավիճակից, բայց դա չի նշանակում, որ մենք նման, այսպես ասեմ, պոտենցիալով ի վիճակի ենք ինքնուրույն քաղաքականություն վարելու, նման ավանդ քաղաքական այն իրավիճակում և փաստորեն չհայտարարված պատերազմ է գնում ողջ աշխարհում, սառը պատերազմ է գնում, այստեղ ոչ միայն մենք, այլև մեզնից մի քանի անգամ հզոր երկրները չեն կարող քաղաքականություն թելադրել, բայց դիվանագիտական դպրոց ունենալ մենք պարտավոր ենք։ Այստեղ շատ կարևոր է նշել մի հանգամանք, դիվանագիտությունը դա պատմական պրակտիկայով ձևավորվող գործընթաց է ենթադրում։ Մենք, քանի որ բավական երկար ժամանակաշրջան զրկված ենք եղել պետականությունից, ոչ թե մենք ինչ-որ մի բան լավ չենք հասկանում կամ ինչ-որ մի համալսան է պետք դրա համար բացել և ունենանք, ասենք, դիվանագիտական դպրոց, ոչ, դա պետք է, այո, փորձ է պետք, պետությունների հետ պետք է շփվել, պետք է ունենալ մասնագետներ, որոնք անգիր գիտեն տվյալ պետության շահերը, ցանկությունները, որպեսզի հնարավոր լինի հարաբերակցվել նրա հետ։ Այդ առումով է, որ թուրքական կայսրությունը, որը մոտ 500 տարվա կայսրություն էր, կարողանում է իր, այսպես ասած, թե ավանդական կապերի, թե գիտելիքների, ի վերջո իր ազդեցության շնորհիվ ձեռք մեկնել Ադրբեջանի Հանրապետությանը և որոշակի հարցերում օգնել նրան, ինչը մեր պարագայում ուրիշ ոչ մի պետություն չի անում։ Չենք ցանկալի կներ, որ մենք նույնպես ունենայինք այդպիսի մի հովանավոր, այո, սակայն մեր դժբախտությունն այն է, որ մեր բարեկամ պետությունները շատ ավելի շահագրգռված են մեր թուլությամբ, քան թե մեր հզորությամբ, երևի հասկանում եք ու նկատում եք։ Հասկանալի է, կարծում հեռուստադիտողներն էլ հասկացան։ Շնորհակալություն պարոն Ձատարյան հետաքրքիր զրույցի համար։ Այսօր մենք խոսեցինք մայիսյան հաղթանակների, դրանցից դասեր քաղելու մասին, իսկ իմ հյուրը պատմաբան Վիգեն Ձատարյանն էր։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք մայիսյան տոների արդիվ ողջ հայ ժողովրդին։ Հաջողություն։